գիրք առակների։ Կաշարակերը սպանում է իր հոգին, բայց կաշարք ատողը պիտի ապրի։ Ողորմությամբ ու հավատով մաքրվում է մեղքը, և տիրոջ երկյուղով ամեն ոք խորշում է չարից։ Արդարների սրտերը խորում են հավատի մասին, բայց ամբարշտի բերանը իբրև պատասխան ունի չարիքը։ Տիրոջը հաճելի են արդար մարդկանց ճանապարհները, նրանց շնորհիվ թշնամիները դառնում են բարեկամներ։ Աստված հերոյ է ամբարիշտներից, բայց նա լսում է արդարների աղոթքը։ Լավ է քիչ վերցնել արդարությամբ, քան թե շատ արդյունք ստանալ առանց երկյուղացության։ Մարդու սիրտը պիտի խորի իրավունքի մասին, որպեսզի Աստված ուղի նրա ընթացքը։ Բարին տեսնող աչքը ուրախացնում է սիրտը, իսկ բարի լուրը պարարում է ոսկորները։ Խրատ մերժող նատում է իր հոգին, բայց հանդիմանություն լսողը խոհեմություն պիտի ստանա։ Պողոս Սարաքյալի առաջին թուղթը Տիմոթեոսին, գլուխ առաջին։ Երախտագիտություն Աստծո բարության համար։ Շնորհակալություն նրան, որ զորացրեց ինձ մեր Տեր Քրիստոս Հիսուսի միջոցով, որը վստահելի համարեց ինձ այս սպասավորությանը կարգելու։ Ինձ, որ նախապես հայուհի չէի, հալածիչ և անարգող, բայց ես ողորմություն գտա, որովհետև այդ բանն անում էի անգիտության և անհնազանդության մեջ գտնվելով։ Եվ մեր տիրոջ շնորը շատացավ ինձ համար այն հավատով և սիրով, որը ի Քրիստոս Հիսուս։ Վստահելի և ամենայն ընդունելության արժանի այս խոսքը, թե Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ փրկելու մեղավորներին, որոնց գլուխը ես եմ, և ողորմություն գտա նրա համար, որ Հիսուս Քրիստոս նախ իմ մեջ ցույց տվեց իր ամբողջ համբերությունը, որպես օրինակ նրանց, որ պիտի հավատան իրենց հավիտենական կյանքի համար, նաև հավիտենության թագավորին, որ անեղծ և աներևույթ է, միակ Աստծուն փառք և պատիվ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Մատթեոսի, գլուխ 27-րդ։ Եվ Հիսուս դարձյալ բարձր ձայնով աղաղակեց և հոգին ավանդեց. Եվ ահա տաճարի վարակույրը վերևից մինչև ներքև երկուսի պատրվեց, և երկիրը շարժվեց, և ժայռեր ճեղքվեցին, և գերեզմանները բացվեցին, և ննջեցյալ սրբերի բազում մարմիններ հարություն առան, ու նրա հարությունից հետո գերեզմաններից ելնելով մտան սուրբ քաղաքը և շատերին երևացին։ Իսկ հրուրապետը և նրանք, որ իր հետ Հիսուսին պահպանում էին, երբ տեսան երկրաշարժը և պատահածները, սաստիկ վախեցան և ասացին. «Արդարև Աստծո որդի էր սա»։ Այնտեղ շատ կանայք կային, որոնք կանգնած հեռվից նայում էին, և որոնք Գալիլեայից եկել էին Հիսուսի հետևից նրան ծառայելու համար։ Նրանց մեջ էին Մարիամ Մագդաղենացին, Հակոբի և Հովսեի մայր Մարիամը և Զեբեդեոսի որդիների մայրը։ Հիսուսի թաղումը։ Երբ երեկո եղավ, եկավ Հովսե փանունով Արիմաթիացի մի մեծահասակ մարդ, որ Հիսուսին աշակերտել էր։ Սա Պիլատոսի մոտ գնալով Հիսուսի մարմինը խնդրեց։ Այն ժամանակ Պիլատոսը հրամայեց, որ մարմինը տրվի, և Հովսեփը մարմինն առնելով պատեց մաքուր կտավով և դրեց նոր գերեզմանի մեջ, որ փորել էր տվել ժայռի մեջ։ Եվ մի մեծ քար, որպես կափարիչ, գերեզմանի դռան առաջ գլորեց ու գնաց։